Իմ այս անձնագիրը ստացել եմ 16 տարեկանում, առաջին անգամ գնացել եմ ստանալու, երկրորդ անգամ գնացել եմ ժամկետը երկարացնելու։ Այդ ընթացքում կորցրել եմ ժամանակ, սպասել եմ հերթերում, հանդուրժել եմ հերթը խախտողներին եւ այսպես ասած մի բան հարցնողներին։ Կառավարության նոր նախագծի ընդունման դեպքում այս պրոցեսով անցնելու ենք 2 տարին 1 անգամ։ Կառավարության անունից ոստիկանության ներկայացրած նախագծում նշվում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին անձնագիրը տրամադրվում է 2 տարի վավերականության ժամկետով, այսինքն 10 տարվա փոխարեն մենք անձնագիր պետք է փոխենք 2 տարին 1 անգամ, ընդ որում Իդրաֆթ համակարգում դրված հիմնավորումից այնքան էլ հասկանալի չէ, որն է բուն հիմնավորումը։ Դրանով իսկ իրագործվի պետաիրավական նախարարական կոմիտեի 29.09.2021 նիստում տրված հանձնարարականը K174/2021։ Փոխարեն այս նախագիծն արդեն հարուցել է շատերի դժգոհությունը Իդրաֆտում, քվեարկությունը ցույց է տալիս, որ նախագծին կողմ է արտահայտվել ընդամենը 2 քաղաքացի, դեմ ավելի քան 500-ը։ Սոցցանցերում արտահայտվող դժգոհությունները վերաբերում են և բյուրոկրատական քաշքշուկին, և արտերկիր այցելությունների բարդացմանը, և այլ հարցերի։ Դրանց մի մասը ձևակերպել էր ընդդիմադիր պատգամավոր նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանը, նա հատկապես ուշադրություն էր հրավիրել Սփյուռքի հետ կապերին և հայկական անձնագրերից հրաժարվելու վտանգներին։ Ինչպես կազդի նման որոշումը այլ պետություններից մեր հայրենակիցների կողմից Հայաստանի 3-րդ քաղաքացիություն ստանալու գործընթացի որակի և ծավալի վրա, որոշումն իր ազդեցությամբ անդառնալու է աշխարի 10 միլիոն հայերին, արդյոք կան գնահատականներ, իշքանով է այս առաջարկության դրամաբանությունը նպաստելու հայության համախմբվածությանը։ Այսօր, սակայն, ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանը Ֆակտոր TV-ի հետ զրույցում պարզաբանել է, որ ժամկետը կրճատվում է միայն 5 նմուշի անձնագրերի համար, նոր կենսաչափական անձնագրերը շարունակելու են տրվել 10 տարով։ Դա վերաբերում է այն դեպքերին, երբ անձը դիմելու է նոր անձնագիր ստանալու համար։ Նպատակը բացառապես մեկն է։ Ներկայումս տևական դադարից հետո գործունք հայլեր են ձեռնարկվում կենսաբանական չափորոշիչներով անձնագրերի ներդրման ուղղությամբ, եւ վստահ ենք, որ 2022 թվականի վերջ արդեն մենք կունենանք տվյալ համակարգը, եւ նպատակը այդ 2 տարի սահմանելու նրանում է կայանում, որպեսզի հասարակությունը, մեր քաղաքացիները հնարավորինս արագ անցում կատարեն կենսաչափական անձնագրերին։ Նախագծի վերաբերյալ լուրջ դժգոհություններից մեկն էլ վերաբերում էր նրան, որ արագ փոփոխվող անձնագրերը խնդիրներ կստեղծեն արտերկրի վիզաների հետ կապված հարցերում։ Ոստիկանության անձնագրերի և վիզաների վարչության ներկայացուցիչը պարզաբանում է ներկայացրել այս հարցի վերաբերյալ։ Օտարերկրյա պետության մուտքի թույլտվության ժամկետը որևէ կերպով չի առնչվում անձնագրի ժամկետի հետ։ Այսինքն, այն պարագայում, երբ անձին տրամադրվել է մուտքի թույլտվություն օտարերկրյա պետություն X ժամկետով, այս պարագայում անձնագրի վավերականության ժամկետը ավարտվելուց հետո անձը կարողանում է այդ թույլտվությունը օգտագործել, ինչպես հին անձնագիրը սահմանապահին ցույց տալով, այնպես էլ կարող է մոտենալ տվյալ երկրի իրավասու մարմին, որպիսի մուտքի թույլտվության դրոշմակնիկը փոխանցվի նոր անձնագրում։ Ինչ վերաբերում է արդեն գործող անձնագրերին, ապա դրանց ոչինչ չի սպառնում։ Դրանք գործելու են այնքան, մինչև սպառվի ժամկետը, անկախ նրանից 5 նմուշի են, թե նոր։